Եթերում փաստն է, ես Ռիփսիմե Առաքելյանն եմ։ Բյուջեի դեֆիցիտը ծածկելու համար, ինչպես ընտանիքում, այնպես էլ երկրում երբեմն ստիպված ենք պարտք վերցնել։ Պետության դեպքում այն անվանում են պետական պարտք, ու իհարկե խոսում ենք մեծ-մեծ թվերի մասին։ Հայաստանի Հանրապետության պետական պարտքի ցուցանիշը աճում է ոչ թե ամեն տարի, այլ կարելի է ասել ամեն ամիս։ 2022 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության պետական պարտքը 10 միլիարդ 637 միլիոն ԱՄՆ դոլար էր։ Այսօր արդեն գրեթե 1 տարի անց այս թիվն ավելացել է 1 միլիարդ 208 միլիոն դոլարով, կազմելով 11 միլիարդ 845 միլիոն ԱՄՆ դոլար։ Փաստացի 2023 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ Հայաստանի Հանրապետությունը ունի 11 միլիարդ 845 միլիոն դոլար պետական պարտք։ Մենք մեր թողարկումներում պարբերաբար անդրադառնում ենք պետական պարտքի ցուցանիշներին եւ հետեւում ավելացման դինամիկային եւ ահազանգում, քանզի այս պարտքը յուրաքանչյուրինս է։ Այն մարելու ենք մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս հարկերով կամ այլ պարտադիր վճարներով։ Պետությունը լիազորվում է մեր անունից պարտքը ամեն ամիս ավելացնել, ինչը ենթադրում է, որ մեր պարտքի չափաբաժինն էլ համապատասխանաբար ավելանում է։ Կրկին հետ հայաց գցենք ու դիտարկենք զուտ փաստերը։ 2018 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության պետական պարտքը 6 միլիարդ 922 միլիոն ԱՄՆ դոլար էր։ Այսինքն, անկախությունից ի վեր 28 տարվա ընթացքում կուտակել էինք 6 միլիարդ 922 միլիոն դոլար պարտք։ Իսկ 2018 թվականից մինչ այսօր, ընդամենը 6 տարվա ընթացքում մեր պետական պարտքը ավելացել է, ուշադրություն, 4 միլիարդ 923 միլիոն ԱՄՆ դոլարով։ Եթե փորձենք հաշվարկել, թե միջինում տարեկան որքան պետական պարտք ենք կուտակում, ապա վերջին տարիների ցուցանիշները պարզապես սարսափեցնող են։ 28 տարվա ընթացքում յուրաքանչյուր տարի միջինում կուտակել ենք 247 միլիոն ԱՄՆ դոլար պարտք, իսկ վերջին 5 տարիների ընթացքում միջինում ամեն տարի կուտակել ենք մոտ 984 միլիոն ԱՄՆ դոլար, այսինքն մոտ 4 անգամ ավելի շատ, քան նախորդ 28 տարիների ընթացքում։ Իդեպ, այս պարտքը յուրաքանչյուրինս է, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներինս։ Մենք մեր ամենօրյա աշխատանքով, մեր հարկերով պետք է այն մարենք, այսինքն մենք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս, յուրաքանչյուրս ունենք ավելի քան 3780 ԱՄՆ դոլար պարտք, որը մեր փոխարեն վերցրել են։ Յուրաքանչյուրիս մասնաբաժինը կրկին ստացել ենք պարզ հաշվարկով։ Այսօր Հայաստանի Հանրապետության պետական պարտքը 11 միլիարդ 845 միլիոն ԱՄՆ դոլար է։ 2021 թվականի հունվարի 1-ի դրությամբ ըստ պաշտոնական վիճակագրության Հայաստանի մշտական բնակչությունը 2.963.300 մարդ է, հետևաբար յուրաքանչյուր քաղաքացի ունենում է 3.780 ԱՄՆ դոլար պարտք։ Իսկ եթե Հայաստանի պետական պարտքը շարունակի նման տեմպերով աճել, ապա ընդամենը 10 տարի հետո այն կրկնակի կլինի մոտ 20 միլիարդ ԱՄՆ դոլար, իսկ յուրաքանչյուրիս պարտքը մոտ 7000 ԱՄՆ դոլար։ Հայաստանը շարունակում է նոր վարկեր ներգրավել սոցիալ-տնտեսական ծրագրերն իրականացնելու համար։ Նախորդ տարի Հայաստանի կառավարության եւ վերակառուցման եւ զարգացման միջազգային բանկի միջեւ ստորագրվեց նոր վարկային համաձայնագիր՝ կանաչ, դիմակայուն եւ ներառական զարգացման քաղաքականության վարկ անվամբ։ Վարկի ընդհանուր գումարը կազմել է 92 միլիոն եվրո։ Նույն ընթացքում ավելի մեծ տեմպով աճում է ներքին պարտքը։ Այս տարվա 7 ամիսներին ներքին պարտքն ավելացել է 496 միլիոն դոլարով, 11.8%-ով եւ կազմել 4 միլիարդ 688 միլիոն դոլար։ Դուք դիտում եք փաստը։ Ես Ռիփսիմե Առաքելյանն եմ։ Կհանդիպենք։